Նայեք, Ադրբեջանը նախատեսելով խորը ռազմական հարված եւ անհաջողություն կրելով դրանից հետո տարի ու կես ինքը կրեց դրա բացասական դիվանագիտական հետևանքները Սանկտ Պետերբուրգի եւ Վիեննայի պայմանավորվածություններ 2016 թվականի վերջ Ալիևի բողոքը, որ ինձ ստիպում են փակ դռների հետևում ճանաչել Ղարաբաղի անկախությունը եւ ընդհանուր բանակցային ֆոնը ուղղակի մեր մոտ էս բանակցային պատմությունը շատ սուբյեկտիվ է, էլի, հասկանում եք Սերժ Սարգսյանի կոմունիստները փորձում են ամեն ինչ իդեալական ներկայացնել, Նիկոլ Փաշինյանի կոմունիստները հակառակը, բայց ես օրինակ Հլմտովի հետ գնացեք, ապրել ենք այդ տարիներին 16-ի երկրորդ կեսից մինչև 18-ի սկիզբ, Նիկոլ Փաշինյանի սկիզբ մինչև հիշում եք բանակցային ինչ դրական ֆոն էր, հիշում եք միջնորդներն ինչ Ադրբեջանին համարյա գրեթե ագրեսոր էին համարում։ Հիմա ինտերնետում կա, կարելի է Վիեննա եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները 16-ի վերջ 17-ի սկիզբ հանել եւ տեսնել թե Հայաստանը ինչ դրական եւ այդ ցավոք խոսքս վերջացնեմ այդ դրական բացական ֆոնը կորցվեց 18 թվականի նոր իշխանությունների օրոք, որտեվ նոր իշխանություններն եկան, մենք կսկսենք մեր կետից, Արցախը պետք է վերադառնա բանակցային սեղան, 18-ի մայիս հիշում եք ուղղաթիռով վարչապետը թռավ Արցախ, այն ժամանակ ինքս թեև բացայտ չեմ ասել, որտեվ չէի ուզում այն ժամանակ այդ ֆոները փչանել, բայց իմ մոտիկներին ասեցի, սա Ադրբեջանին անընկալելի պահանջների առաջ է կանգնեցնում։ Ինքը 20 տարի առաջ հիմա սխալ է եղել, ճիշտ է եղել, հեռացել է Արցախը բանակցային սեղանից, ես դա համարում սխալ, բայց դա թողնենք։ Հիմա ինքը պարզա որ այս պահին, երբ որ ուժերի հավասարակշռություններ խախտվել, այն հեռացել է, թե հեռացրել են։ Ցավոք իմ կարծիքով Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի կողմից կատարվեց կոպիտ սխալ, սա իմ կարծիքն է։ Նախաձեռնությունը իրենն է կամարում, հա, Արցախին։ Ես փաստաթղթային մակարդակով չեմ ուսումնասիրել այս երևույթը եւ հնարավոր է ինչ որ մեկը հիմա ինչ որ փաստաթուղթ անի, որ հիմա ասածը սխալ ցույց կտա, թեև դա քիչ հավանական է, այնուհանդերձ ինձ հասած տեղեկատվության հիման վրա, երբ որ Ռոբերտ Քոչարյանը Արցախի հանրապետությունից տեղափոխվեց Հայաստանի Հանրապետություն եւ հետագայում Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականից հետո դարձավ Հայաստանի Հանրապետության նախագահ, ինքը որոշեց, որ այլևս բանակցային եռակողմ ֆորմատում Արցախի Հանրապետության ներկայացուցիչի ներկայացում պարտադիր